Բարևձեզ, Թանգագին հարազատներ, ողջունենք բոլորդ Հորիզոն հայկական հեռուստագայինի բաստարեն եւ ես Մանուկ Սերայդարյանն եմ, համեստս կհանդիպինք ինչպես ամեն շաբաթ, ահավասիկ նույնպես այսօր աշխատանքային շաբթվան ճիշտ 50։ Գիտեք ինչ առավելություն ունի աշխատանքային շաբթվան 50 հանդիպիլը։ Արդեն անցած օրերուն մասին չես մտածեր, բայց կմտածես, որ մեկ օր եւս հետո ուրբաթ է, անգետ շաբաթավերջ է, բայց գիտեք ինչ, նաև կմտածենք, որ շաբաթավերջին ընդհանրապես մեզ կսպասեն հետաքրքրական մշակութային ծերնարկներ, հատկապես այս եղանակին։ Եվ հավասիկ այսօր մեր զրույցներն մեկը, եւ այո, մեր զրույցներն մեկը, որովհետեւ մենք այսօր մեկի ավելի զրույց կունենանք, մեր զրույցներն մեկը հատկացված է ESPDC-ի ոչ թե միջոցառմանը, այո, միջոցառմանը, բայց նաև միաժամանակ այդ միջոցառման յեդին գանկնած նվիրված աշխատող հանցնարու հաստատության։ Թերևս ոմանք գրցան գրահել։ Արդեն դարիները իվեր մենք կվայելենք լարկ երաժշտական ընկերակցությունը եւ լարկ երաժշտական դպրոցը, ուր դասնյակներով, հարյուրներով ավելի ճիշտ մեր երեխաները, մեր զավակները կստանան իրենց ոչ թե միայն երաժշտական գրթությունը, բայց նաև երաժշտական գրթության հետ ազգային թիմակից, որը գամրաբնթվի հայ երաժշտությամբ։ Եվ հավասիկ, այսօր մեզի հետ է լարկը, ներկայացված իր ուրեմն հոգապարծուներու խորհրդի նախագահով, Անդի Թորոսյանով, ինչպես նաև դիգին Հայդի Թորոսյանը, որը դիգնաց, եթե ճիշտ կսեմ, դիգնաց օժանդակ հանձնախումբի նախագահուհին է։ Բարի երեկո։ Ես այստեղ ճիշտ է, որ մեծ ուրախությամբ ձեզ գնդունիմ որպես Անդին եւ Հայդին, որպես եղբայր եւ քույր, բայց ավելի մեծ ծավալ կուզեմ տալ, ես այստեղ ձեզ գնդունիմ որպես լարկը, որովհետեւ դուք այսօր կներկայացնեք այն ինչ, որը ես պիտի ասեի մեր քաղաքին համար անհրաժեշտություն է։ Անկամ միևս բարի երեկո եւ եկեք խնդրեմ արագ անդրադառնանք նախ լարկի մասին։ Մեծ սիրով շնորհակալ եմ, որ մեզ հրավիրել եք որպես ձեր հյուրը։ Ուրեմն մեր լարկը մեր գաղութի գանձն է, ինչպես ասաց, 26 տարվա պատմություն է արդեն լարկը դարձել, 26 տարի առաջ հաստատվեց Կալիֆորնիա նահանգի մեջ, ինչպես գիտեք, որպես non-profit, դա նշանակում է լարկը գործակցում է իր ծրագիրը նվիրված մշակույթային ծրագիրով, և չի պատկանում որևէ մի եկեղեցի կրոնական կամ պոլիտիկական ճյուղով։ Ինքը non-profit organization-ը իր վարիչ մարմինն է որոշումները վերցնում, թե որ լարկը ինչ ծրագիրներ պիտի անի և ինչպես պիտի ծառայի մեր մշակույթին։ Մենք սպիրքի մեջ գտնվելով, ինչպես ասացեք, անհրաժեշտ է, որ լարկի պես հիմնարկները գործակցեն, որ ճիշտ ձևով մեր կերպարը հաստատեն որպես սպյուրքահայ, ամերիկահայ, այդ հայ մասը չմոռանանք, չկորցնենք, եւ լարկի շնորհքը, լարկի ուժը մեր երաժշտական թեկումով է, իհարկե, որը մի լեզու է, որ բոլորիս հասկանալի է դա, հայերին եւ օտարներին նույնպես, եւ ուրախ եմ, որ ասել, որ մեր դպրոցում կան հայ եւ օտար աշակերտներ, միևնույն պես մեր ձեռնարկները գալիս են եւ երաշխավորում են համ հայերը, համ էլ օտարները։ Սա մեզ քաչալերում է, որ մեր արածը գուցե ճիշտ է, որ համ հայերին է ըմբռնում, իրանց սրտից խոսում, համ էլ օտարներին։ Եվ մեր դպրոցի հիմքը դրված էր 3 ճյուղով, որոնք ոնց որ 3 ոտքի աթոռ լինեն, եւ այդ 3 ոտքերն են շատ կայուն ձևով այսօր ուրախ եմ ասելու, որ գործակցում են։ Նախ եւ առաջ մենք ունենք մեր առաջին ճյուղը, որը որ մեր երաժշտանոցն է, որ մեր մանուկները գալիս են եւ ուսում են ստանում։ Իրանց փորձում ենք փոխանցել եւ արտնացնել իրանց մեջ սերը դեպի երաժշտություն, եւ երաժշտության մեջ իրանք հայտնաբերում են հայկական թեմաներ, հայկական գեղեցիկներ, հայկական միտքեր, խոսքեր, պատմություններ, և օտարներին էլ ենք կարում դա ներկայացնենք, և բոլորն է ըմբռնում են դա։ Երկրորդ կարևոր քայլը, որ մենք վերցնում ենք մեր
երկրորդ ոտքը ոնց որ ասած, նաև որ մշակույթի մեջ կատարողական ձեռնարկներ են կազմակերպում, որը շատ ճոխեն եւ շատ գեղեցիկ սրաներում ենք կատարում եւ ինչպես վերջերս կատարեցինք UCLA Royce Hall-ում Armenian Requiem Առաջին անգամ լալով Այո, հայերեն լեզվով Requiem Առաջին անգամ լալով World Premiere Այո, եւ մեր համար մի քիչ զարմանալի էր իհարկե, որ հայերեն լեզվով մենք Requiem չունենք։ Եվ մեր համար մենք շատ զգացված ենք, որ օտար կոմպոզիտոր Ian Kraus, ամերիկացի, ամեն կոմպոզիտոր ուզում է գրի Requiem։ Եվ Ian-ը արդեն գերազանց ձևով իր Requiem-ը նվիրեց հայերին։ Եվ ինքը մեզ մոտիկացավ եւ ասաց, որ գիտեք, ես իմ Requiem-ը դեռ չեմ գրել։ Բայց կուզեմ գրեմ հայերեն լեզվով եւ նվիրեմ հայոց ցեղասպանության 100-երորդ տարվա շնորհիվ եւ կարամ ասեմ, սա մի մեծ հաղթանակ էր մեր բոլոր հայերին, որ կարողացանք UCLA Royce Hall-ում 1800 հոգի հավաքենք, Ian Krause ներկայացնի մեր հայոց Requiem-ը եւ այդ օրվա conductor-ը Neil Stolberg-ն, իրանց կողքը կային UCLA Philharmonia-ն եւ մեր Larky խորը, որոնց մեջ մասնակցեցին համ adult choir-ը եւ մանուկների choir-ը։ Ձիաձանը։ Ձիաձանը։ Շատ հրաշալի մի երեկո տիրեց բոլոր մասնակիցների համար եւ մեր ամենալավ կարամ ասեմ ուրախալի բանը նա էր, որ բոլորը հետ եկան եւ ասացին, երբեք նորից կատարելու սա։ Հիմա ես նույն հարցը պիտի դամ ցեզի, որովհետեւ ես արդեն խնդիր ունիմ ցեզի հետ, որովհետեւ այդ Ելույթը դուք կազմակերպած էիք չորեքշաբթի երեկոյանը, որ ես ստիպված այստեղ էի։ Հետևաբար հիմա դուք ինձ պատասխան ունիք դալու, երբ պիտի գրկնեք, որպեսզի ես ալ այդտեղ լամ։ Խնդրեմ։ Երրորդը Անդի Հեդոգանսի մամիչաբես Հայդին։ Մեծ սիրով։ Երրորդ մեր կայուն ոդկը, որ մենք մեզ պահում ենք որպես լարկ, երրորդը լինում է հրատարակչական։ որին պատկանում է գիրքերը, որ հրատարակչում ենք առաջի անգամ լույս տեսնելով 30 հատ գիրք արդեն հրատարակչել ենք, որ երաժշտական թեմաներ են, իհարկե խորը ուսյալների համար, կոմիտասի թեմաներ, խազ նոտաների թեմաներ եւ միևնույն պես ներկայացնում ենք առաջի անգամ լինելով World Premiere երաժշտություններ, որ գրվում են հայ եւ օտար կոմպոզերների կողմից։ Հայաստանից հայերն են ներկայացնում նոր նյութեր եւ օտարները գրում են հայկական թեմաներով նոր երաժշտություններ եւ բոլորը բերում ենք եւ ներկայացնում ենք մեր Dilijan Chamber Series-ի միջոցով կամ ինչպես եղավ մեր Armenian Requiem-ը։ Եթե թույլ գուդակ երկուքդ, ես ալիմ գարկիս իմ փոքր փորձառությունես լարկի վերապերյալ ինչ որ բան ավել ցնեմ։ Ճիշտ է, որ դուք անդրադարձաք ծրագրի 3 մեծակույն թերևս ջուղերուն կամ թևերուն, բայց ես նաև գիտեմ, որ լարկ իր աշխատանքային շրջանին, որը դպրոցական դարաշրջանի հետ կապված է եւ կապված չէ, որովհետեւ նաև ամառվան այդ եղանակին, իհարկե դարվան ընթացքին ամբողջ, բայց հատկապես նաև ամառվան եղանակին լարկի մեջ կգազմագերբվին որոշ ուսուցողական ծրագիրներ մեծերու համար, ես օրինակի համար գիտեմ, ինչ որ հայ մամուլի նվիրված, հայոց պատմության նվիրված, ինչու՞ չէ, վերջերս եթե չեմ սխալիր, նաև քրափարի դասընթացք մղար։ Համենայնդեպս այս բոլորը, եթե կովկովի տնենք, կստանանք այն ինչ, որուն բոլորս, մեծերը եւ փոքրերը, գարիկ ունինք եւ գարիկ ունինք ամեն օր։ Հայդի, այս բոլորի մասին ես պիտի առաջարկեմ, որ մենք դեսանույթ ունենք, դիտենք եւ այդ դեսանույթին հետ կվերացառնանք եւ մենք կխոսենք նաեւ միասնապար լարկի մեկ այլ փաղաթրիչի մասին՝ ընտանեկան ներդրումը։ Այդ մեկը ես կհավատամ, որ նաեւ մեծ առավելություն է։ Պիտի առաջարկեի, որ մենք դիտենք այս դեսանույթը, որը երևի Անդին ասած ներուն կոնե ցեվում ամփոփումը գլա, դեսողական ամփոփումը գլա։ Ինչու՞ չէ նաև երաժշտական քերեցիկ ամփոփումը գլա, ապագե վերացառնանք։ Մնացեք։ Next and last piece tonight, it's called 100 years. I was in New Zealand and a good composer friend of mine, John Sadas, who's Greek Kiwi. He called me and he said, "We got to do something for 2015 in New Zealand." And I said, "Okay, should we do a piece?" And he said, "Yeah." So we started composing this piece together called 100 years.
լարքը ներկայացնում է Արմեն Տիգրանյանի «Ամահ անուշ» օպերան։ 4 ներկայացումներ մայիսի 23-ին, 24-ին, 30-ին, 31-ին, երեկոյան ժամը 7-ին Պասադինայի ամբասատոր հանդիսասրահում։ Լարկ այս տարի գազմագերբած էր 100 ձեռնարկներ նվիրված 100 ամյակին, անոնցում մեկը կոնե բզդիկ հատված մտիտեցինք Սերժ Դանկյանի World Premiere-ներ, ինչպես որ շատ մա լարկի միջոցառումներն են, World Premiere. Կովասներին ետ կվերացարնանք և ես խոստացած էի, որ վերացարնանք Հայդիին, մնացեք մեզի հետ։ Ընդհանրապես հաճելի է խոսիլ երաժշտության մասին, այն լեզուն, որ բոլորը կհասկանան, այն լեզուն, որ ուղղակի ոչ թե գերդամարդու ուղեղին մտքին, այլ գերդամարդու մարդու սրդին և հոգվույն և ահավասիկ, եթե քիչ մա ավելի փորձենք բնութագրել, մեզի համար քիչ մա ավելի գարձեք սրդի մոտիկ կտարնա, եթե այդ բոլորը ընդգրկված են լարկի ձիրեն ներս, լարկը արդեն գենթատրեմ, հավելյալ ձանոթացման գարիքը չունի շատ-շատ էր արդեն քիդեն լարկը, իսկ մենք քիչ առաջ Հենդի Թորոսյանին հետ լարկի մասին ամփոփ, բայց մանրամասն դերեկություն ստացանք անգամ միևս, թերևս կարելի է ասել նաև միայն հիշեցման գարկով։ Մեզի հետ է նաև Հայդի Թորոսյանը, և մենք խոստացած էինք վերացառնալ Հայդիին։ Հայդի, Հենդին քիչ առաջ բացատրեց լարկի գարույցին մասին, լարկի ծրագրերու 3 գլխավոր ճյուղերու մասին, բայց նաև լարկը կգործե շնորհիվ իր ծնողներուն, կգործե շնորհիվ իր մայրերուն։ Այդ միջոցառումները կիրականանան այդ բոլորի օժանդակությամբ։ Ես պիտի ուզեի այդ մասին ալ լսել, խնդրեմ։ Այո, երաժշտանոցը ինքը ունի մոտ 200 աշակերտ և մոտարպես 100 ծնող, եթե այդպես նայենք։ Այս ծնողներից յուրաքանչյուրը կարող է մասնակցել դպրոցի ձեռնարկներին զանազան ձևերով։ Իմ մասնավորապես իմ մասնակցությունը ավելի ակտիվորեն դպրոցի հետ սկսվեց 2012 թվականին, երբ դպրոցը ֆինանսական ճգնաժամի մեջ էր և շատ հնարավոր էր, որ լարկը դադարեցներ իր կարթական այո գոյությունը։ Այս պատճառով էր, որ ես և Անդրանիկը շատ մեծ ձեռնարկով կարողացանք օգնենք համայնքի և ծնողների հետ միասին դպրոցը ետ վերականգնելու։ Եվ հիմա գոյություն ունի սկսած 2012 թվականից, դպրոցում գոյություն ունի ծնողների մի խումբ, Վարիչ Մարմին, որը համագործակցում է, աշխատում է մասնավորապես տիկինթակում, մեր փոխտներուներու հետ, և օգնում դպրոցին զանազան ձեռնարկների մեջ։ Սա կարող է լինել թե իրենց մասնակցությունը անուշ օպերայի մեջ, թե ռեքվիեմի մաստեր սինգերների քվայերների մեջ երգելու, ամառային ճամբարում աշխատանք տանելով, ինչու՞ չէ, դպրոց ունի զանազան ձեռնարկներ տարվա մեջ, դա կարող է լինել և տոնական ձեռնարկները մեր նոր տարվա ձեռնարկները և ուզում եմ հատկապես շեշտել մեր հայ երաժշտության երեկոն, որը կազմակերպվում է ամեն տարի ապրիլ ամսին նվիրված ցեղասպանության տարեդարձին և մեծ համերգ, որ շատ մեծ ուժ է պարտադրում, որպեսի և մասնակցություն։ Իսկ տարեվերջյան համերգները ուզում եմ շեշտել նաև, այս տարի 100 ձեռնարկները ներկայացնելու նպատակում լարկ ունի մի մեծ հզոր ծրագիր և պետք է ասեմ, որ առանց համայնքի և ծնողների մասնակցություն սա ուղղակի անհնար կլինի իրականացնելը։ Անգասկած և նաև գիտեմ, որ քրեթե, եթե չեմ սխալի, նաև գա ամսական թրույթով աշակերտական փոքր այսպես համերգներ, եթե կարելի է ասել, ինչու՞ չէ, համերգներ, որովհետև իրենց համար նաև, իրենց այդ դարիքի մեջ, իրենց այդ քաղցրության մեջ մեծ բան է, որ կներկայացնեն այդ երեխաները։ Իսկ եկեք, եթե թեմ չեք, հիմա արդեն գետրոնանանք առաջին
Այս օրերուն առաջին քալիք մեծագույն ծրագրին Անուշ Անուշ օպերա ես գիտեմ որ լարկը ասկի առաջ ներգայացած է այլ օպերետներ այլ թեմական երաժշտական թեմական ուրեմն ծրագրեր եւ միջոցառումներ հայկական եւ ոչ հայկական Լեբլեվիջի հոր հորաղան Միկադոն եւ այլն եւ այլն բայց Անուշը մեզի համար արդեն ուրիշ նշանակություն ունի ճիշտ է Մեր դժբախտաբար մեր երաժշտությունը որքան քեղեցիկ է, որքան հարուստ է, որքան ջոխ է, բայց այնքան հարուստ չէ օպերայով, որքան ենթադրենք իդալական երաժշտությունը, այնուամենայնիվ Անուշը մեզի համար ունի միշտ կարծեք դարբեր դեղ, եւ որպես հայկական երաժշտություն եւ որպես մեզի համար զգացողություն, որովհետեւ Անուշի մեջ նաեւ գա Արմեն Դիկրանյանի գողքին կամ դերևս առաջին հերթին ամենանայոց բանաստեղծը Հովանես Թումանյան, խոսինք Անուշի մասին, խնդրեմ, երկուքդ պետք է պատմեք Անուշի մասին։ Մեծ սիրով, ես կուզեի սկսել մեր սիրելի Վաչե Բարսումյանի մայստրոյի խոսքերով, մենք որ մտադիր ենք Անուշը բեմադրելու, մի քանի մարդիկ մեկնաբանեցին, որ Անուշը մեր Ռոմեո և Ջուլիետ պատմությունն է։ Վաչեն ճշտեց մեզ և շատ գեղեցիկ ձևով բացատրեց, ասաց, որ Հովհաննես Թումանյանը, երբ որ ընտրեց անունները, Անուշ և Սարոն, Սարոն սարերից էր, և Սարոն մեր սարերն է ներկայացնում, և Անուշն էլ մեր Անուշ հողն է, հողն է, և մենք, որ եսի լսեցինք, ես շաքաղվեցի, քանի որ որպես սպյուրքահայ, որպես ջարդի թորնիկ, սա է մեր պատմությունը, Անուշը կյանքից մեծ մի բան է, երգով, պարով, այս իր արտասանությունով, կյանքի մեկնաբանությունով, և մենք ճիշտ գտանք, որ մայիս ամսվա մեջ, որպես հաղթանակի ամիս, որ ներկայացնենք մեր հաղթանակը կյանքի մեջ և օպերայի մեջ, որը որ դա կոչվում է մեր Անուշը, մեր Անուշ օպերան, որը շատ փայլուն ձևով կուզենք ներկայացնել մեր համայնքին, այս 100-երորդ տարվա նվիրված ծրագրին, որը լինում է 100-ատ ծրագիր, այս 100-ատը կարևոր է, որովհետև կուզենք նշել որպես նոր ծնունդ, որպես նոր մի ծիլ, որպես սպյուրքի մեջ հայերը նորից հետ իրանց մշակույթին են գալիս, իրանց արմատները դրանով են սնում և ճանաչվում են որպես ամերիկա հայ, ոչ թե մենակ ամերիկացի։ Եվ կարևոր է, որ այս 100 ձեռնարկները քաչալերենք և հաղթահարենք, որ ցույց տանք, որ մեր մշակույթը մենք չենք կորցրել։ Եթե կորցնենք, նոր ցեղասպանությունը կիրականանա։ Դրա համար մեր համար կարևոր էր, որ 100-ատ ձեռնարկով նշենք և շեշտենք, որ մենք դեռ կանք, պիտի լինենք ու շատանանք, բայց մեր մշակույթը չկորցնելով, թե չէ մեր կերպարը ընդհանուր կկորի և իրավունք էլ երևի չունենանք էլ ասենք, որ մենք հայ ենք։ Սրա համար մեր համար այս պարագայով Անուշը մեր համար շատ մեծ քայլ է, մենք հասկանում ենք դա, և դրա համար ուզեցինք գործակցենք տարբեր տեղի հայերի հետ։ Օրինակ, մենք հրավիրել ենք Հովհաննես Հովհաննեսյանին Հայաստանից, որ մեզի ուղղություն տա, որ ճիշտ ձևով բեմադրենք Անուշը, ինչպես անում են Հայաստանում։ Միևնույնպես հրավիրել ենք Հասմիկ Պապյանին, որը որ ամենածափահարված սոպրանոն է, որպես հայ սոպրանո, և ինքը շատ անգամ հաճախ Անուշի դերը կատարել է, և ինքը պիտի ներկա գտնվի Վիենայից, որ կատարի մեր Անուշի դերը։ Միևնույնպես հրավիրել ենք Եղիշե Մանուչարյան, որը Հայաստանից նորից ավարտված, բայց բնակչում է Բոստոնում, նորից աշխարհի բեմերում ծափահարված, պիտի գա և Սարոյի դերը կատարի։ Իրանց կողքը կա մեր փայլուն նոր սոխակը, մեր լարքի ավարտած մեր Վաչեի աղջիկը Շուշիկ Բարսումյանը, որը որ արդեն Եվրոպայի սրաներում ծափահարվում է, վերջերս Բուդապեստում ինքը կատարեց Ռիգոլետոյի հիմնական դերը որպես սոպրանոն, և հրավիրել ենք Շուշիկին, որ մեր օջախում ներկայացնի մեր գեղեցիկ Անուշը։ Իսկ Հայդի, ես պիտի խնդրեմ, որտեղ մեր ժամանակ այնքան արագ անցավ, պիտի խնդրեմ նաև այստեղ շեշտենք քիչ ավելի մանրամասնություն, և հատկապես թվականներ, ինչպես կարելի է դոմսերը ստանալ,
Եվ այն ինչ որ դուք կգարձեք, որ պետք է ասվի առանց ամեն քախնիկները բացահայտելու։ Անդրանիկը բավարար ըսավ։ Այո։ Ուզում եմ ուղղակի Անդրանիկի ասացին ավելացնել, որ Անուշը պիտի ներկայացվի Լիովին իր բնագրի մեջ, այսինքն ամբողջ սեթերը, ես ինքս երեկականատես եղա դրան, պատրաստված են Խանջյանի բնօրինակների վրա, հագուստները եւ ամենը, շատ մի հետաքրքիր բան եւ շատ բոլորս մեծ խանդավառությամբ ես ինքս մասնակցում եմ երգչախմբի մեջ մի շարք շատ պրոֆեսիոնալ կատարողների հետ, ունենք նաև այլ ծնողներ եւս, so Անուշը համայնքի հովանավորությամբ է արվում, սա մի նախագիծ էր, որ տարիներ առաջ դեր կար իղձ էր։ Այսօր ուրախ ենք, որ սա կարող է մեզ համար իրականություն դառնալ Սփյուռքում, եւ ոչ միայն սփյուռքահայության մասնակցությամբ եւ հովանավորությամբ, այլ Հայաստանին։ Եւ Լարկը միակազմակերպություններից մեկն է, որ կարող է հզորությամբ սա անել, իմի բերել եւ իրար հետ միացնել եւ Հայաստանը եւ Սփյուռքը եւ խոսել բոլորին մատուցել մեկ լեզու, մշակույթի լեզու։ Եկեք այսպես բնութագրենք Անուշը այսօր Լարկի նվերն է մեր քաոթին, մեր քաոթի նվերն է եւ Ամերիկային եւ աշխարհին։ Շատ կարճ ժամանակ ունենք, թվականները եւ դոմսերը գարցեմ itsmyseat.com այսօր, իսկ թվականները մայիս 23, 24, նաեւ 30 եւ 31 Pasadena-ի Ambassador Auditorium-ում պիտի ներկայացնենք Անուշ օպերան, տոմսակների համար կարող եք զանգահարել LARC 818-500-999 հեռախոսահամարով, նաև կարող եք ձեր տոմսակները գնել online itsmyseat.com webcam-ում, եւ ապրիլ գրատանը սպասում ենք բոլորիդ միասին երկելու ամպիտակից ճյուղեկալից։ Ամպիտակից ճյուղեկալից, այո, եւ Ենում յարն է նստած լալիս։ Գիտեք ինչ, եկեք եւ դեսեք, թե ենում յարն է նստած լալիս, զանգահարելով 500-999-ը, գիտեք ինչ հեշտ համար է։ Իհարկե շատ հայկական է անոր նաեւ area code 818-ը, itsmyseat.com-ն էլ հայկական է, եւ ապրիլ գրադունը նույնպես հայկական է, իսկ իհարկե Անուշը այդ բոլորին գումարում է։ Շնորհակալություն, շնորհավորություն, եւ գսպասենք նոր նվաճումի, եւ այստեղ դարձյալ կհուսանք, որ կխոսենք նաեւ այդ նվաճումին մասին։ Իհարկե մեր մաղթանքը այն է, որ մեր այս 100 միջոցառումները, որը ունին հադուկ շարժարիտ, բայց նաեւ այս 100 միջոցառումները բսակվին մեկ այլ հաղթանակով, եւ այդ հաղթանակին դերևս ես պիտի ասեի նախանշանները նույն ինքն այս միջոցառումներն են։ Գրգին անգամ գսեմ շնորհակալություն եւ շնորհավորություն, եւ չմոռնակ մեր ողջունները փոխանցելու Լարկի մեծ ընտանիքին, սկսյալ ամենափոքր աշակերտեն մինչեւ ամենադարեց աշխատագիծը պիտի ասեի։ Եվ այսպես շնորհակալություն նաեւ ձեր կողմեն ուզեմ հայտնել թանկագին հարազատներ Անդրանիկ եւ Հայդի Թորոսյաններուն, իսկ մենք կովասներենի հետ կվերադառնանք ցեզի մեկ այլ թեմայով, գապ չունի Երաշտյան հետ, բայց միշտ գապ ունի մեզի հետ, մնացեք մեզի հետ։ Լարկը ներկայացնում է Արմեն Տիգրանյանի «Ամմահ Անուշ» օպերան։ 4 ներկայացումներ՝ մայիսի 23-ին, 24-ին, 30-ին, 31-ին, երեկոյան ժամը 7-ին Փասադինայի ամբասադոր հանդիսասրահում։Այո, մեր երկրորդ հարցազրույցն է այսօր, ճիշտ է, Երաշտյան մասին չէ, բայց մեր մասին է։ Էլեն Ասատրյանն է մեզի հետ, կարոտել էինք Էլեն, եւ հետաքրքրական է, որ մենք անգամ միևս կհանդիպինք մեր ակնկալիքները կերազանցել են հետո։ Խոսքս կվերաբերի ապրիլի 24-ի արդարության քայլարշավին։ Այլ առիթով մենք այդ քայլարշավը դեպի չունեցած խոսեցանք, ակնկալեցինք 50, 60, 80, 100 հազարի մասնակցություն, բայց այսօր մենք մեզ գերազանցած ենք
Ինչ կուզես ասել այդ մասին, Էլեն? Նախև առաջ կուզեմ շեշտեմ, որ ճիշտ է, մենք իսկապես պատմության գրքում հայտնվեցինք այս քայլարշավով, լինելով երկրորդ ամենամեծ քայլարշավը Լոս Անջելեսի պատմության մեջ. Բայց բացի Լոս Անջելեսից ամենա հուզող և հպարտ պահային էր, որ ոչ թե մենակ Լոս Անջելեսում որ Կալիֆորնիայում, այլ իսկապես բոլոր նահանգներում հայ համայնքը ոտքի էր կանգնել ապրիլ 24-ին և տեսանք բանաձևեր և քայլարշավներ արևմտյան հենց շրջանի մեջ, այն համայնքները, որ կարծում էինք ունեն 150-200 հոգի, դուրս եկան 2000-5000 հոգով։ Եվ ամենակարևոր մասնիկ այդ քայլարշավների, որ ոչ թե միայն հայերն էին մասնակցում, այլ նաև ոչ հայերը։ Եվ իհարկե թանկագին հարազատներ, գիտեք ով է Էլեն Ասադրյանը։ Արևմտյան Ամերիկայի հայտադիկրասենյակի վարիչ տնօրեն և իհարկե այդ մեկը մեզի համար մեզ նշանակություն ունի, իհարկե մենք այդ BDS-ի հիշադակի օրվան մեջ, բայց բայկարի և բահանչադիրության հաղթական երթի մեջ կտեսնենք նաև մեր վաղը, վաղը, այսինքն մեր վաղվան աշխատանքը, այդ վաղը, որը սկսավ նույնինքն ապրիլ 24-ի երեկոյան, որդև փորորս գիտենք, հայտադի Քրասենյակը 24 ժամ, 7 օր, 365 օր ընելիք ունի և գնե։ Այդ մեկը անցավ, խոսեցանք, ամբողջ աշխարը խոսեցավ, հիմա մենք ինչ աշխատանքի մեջ ենք, շարունակությունն է միշտ։ Նախ և առաջ, ինչ որ կատարվեց Լոս Անջելեսում, փոխեց մեր խոսակցությունը և մեր պլանները, երբ որ գալիս է քաղաքական աշխատանքի մեջ։ Այն ընտրված անձնավորությունները, որ կարող եմ ասեմ մեր համայնքին և մեր կարիքներին երբեք ուշադրություն չեն դարձրել, ապա այս պահին իրենք են ուզում հանդիպումներ ունենալ, իրենք են ուզում ժողովներ ունենալ և լսելու և տեսնելու, որ ինչով կարող են օգտակար լինեն հայ համայնքին։ Սա մի կարևոր ժամանակ է, որ մենք չենք կարող բաց թողենք, որտև աշխատանքը ապրիլ 24-ին չվերջացավ, ճիշտ ասեմ նոր է սկսել և նոր առիթներ, շատ տարբեր առիթներ ունենք։ Մենք միշտ խոսացել ենք, որ այն չէ, որ մեկը միայն ասի, որ ցեղասպանությունը եղել է, բայց քո քաղաքական ուժը այս երկրում ցույց տալիս այն պահին, կամ գիտես, որ ունես, երբ որ գումարը ներդրում քո համայնքին մեջ, քո աշխատանքների մեջ, քո community center-ներին մեջ, և իհարկե բացի ցեղասպանությունից ընդրված անձնավորությունները առիթ են տալիս, որ տեսնեն ինչ է հոգեթիչ հարցերը հայ համայնքին։ Եվ դա տեսնում ենք այս պահին։ Եվ բնականապար, որքան որ ուրախալի է Էլեն, որ այսօր քաղաքական գործիչներ, ընդրված բաշտոնադարներ, կամ անոնք, որոնք հույս ունին ընդրվելու, որոշ ցկտումներ ունին ընդրվելու, այդպիսի անձնավորություններ իրենք կթիմեն, այնուամենայնիվ մեզի համար գիտեի, որքան որ այդ մեկը ուրախալի լալ գտեվի, իհարկե իր հետը գպերը նաև հաղթական թերևս տրամադրություն, բայց նաև մեր վրան գտնե ինչ-որ հին և միաժամանակ նոր բարդավորություն։ Այսինքն, այդ ընդրված բաշտոնադարին մենք պետք է ցույց տանք, որ մեր ներկայությունը, մեր գոյությունը շարունակական է, ոչ թե այդ օրներ միայն, ոչ թե իրենք տեսան, որ այսքան մեծ թիվով հայեր կան, ոչ թե իրենք միայն տեսան, որ այսքան մեծ թիվով հայեր կան, որոնք հանձնարու են, այլ նաև հանձնարու են միշտ, ոչ թե միայն իրենց համայնքի գոչին, այլ նաև մեր այսպես գոչված ընդրյալ կամ ընդրված բաշտոնադարի գոչին կամ գարիքի ժամուն։ Այս բոլորը կարելի է թարգմանել գենթատրեմ մեկ բառով. Քվեարկություն։ Այո։ Երևի պետք է խոսենք անգամ միևս այդ մասին, որովհետև ճիշտ է, շատ խոսած ենք, բայց ճիշտ է նաև, որ շատ երգան, որ դագավին, գուշանան իրենց այդ իրավունքին մեջ։ Խնդրեմ։ Իհարկե, ճիշտ ասեմ, Հայդատի հանձնախմբի արևմտյան շրջանի առաջին կարգերից մեկը լինելու է շարունակել և հզորացնել հայոց ծրագիրը, որը ստեղծեցինք 2012 թվականին, որտեվ նորից գիտեմ տարիներ սրա մասին խոսեցել ենք, բայց միակ ձևը, որ ընտրված մարմինները
համայնքին լսում են կամ անձնավորությունները լսում են, դա նայել են, տեսնում են, քանի հոգի է մասնակցում այդ համայնքին ընտրություններին։ Հիմա պատկերացնում եմ, որ այդ 166,000-ը, որ մասնակցել են, ճիշտ է, մեր ամբողջ համայնքը չէր, մեր ամբողջ գաղութը չէր, որ դուրս եկա, որտեվ հենց Լոս Անջելեսում մենք դրա երկրորդ երկու անգամ ավել համայնք ունենք։ Ասենք հենց այդ 160,000-ը արձանագրված լինի եւ քվեարկի, օրինակ այս 3 շաբթի օրը ընտրություն է տեղի ունենալու Լոս Անջելեսին մեջ։ Հայդատի հանձնախումբը աջակցել է Բենետ Քայզերին և Caroline Ramsey-ին։ Բենետ Քայզերն այս պահին LAUSD բորդի անդամ է։ Այս քվեարկությունը որոշվելու է 300 քվեով։ Իր հակառակորդը, ամբողջ կամպեյնը գալիս է Թուրքիո կազմակերպություններից և Մագնոլիայի հետ կապված այդ դպրոցները, որ գոյություն ունեն։ Ապա հիմա այս պահին 3 շաբթի օրը, եթե հայ համայնքը դուրս չգա քվեարկելու, դա ասում է, որ մենք ճիշտ է քայլեցինք այդ օրը, որտեղ 100 ամյակն էր, բայց մենք թույլ ենք տալու, որ այն մարդը, որ թույլ է տվել, որ դպրոցները փակվեն ապրիլ 24-ին, որ մեր հետ աշխատել է, որ վստահ է եղել, որ դասավանդվի LAUSD-ի դպրոցների մեջ, մենք մեզ համար տարբերություն չունի, ինքը ընտրվի կամ իրեն տեղը կա մեկը, որը 100% պետք է մեր համայնքին հակառակ աշխատի։ Մենք ուղղակի կարծեք այդ մեկը գսենք ոչ թե միայն այդ մարդը կամ այդ անձնավորությունը, մեզի համար կարևոր չէ, այլ ավելի վատ մենք գսենք, որ ոչինչ, Թուրքիո գործակալները թող կան և իրենք ունեն այդ եղած գործը, և ճիշտ է Էլեն, միայն և միայն հակառակ արդյունքը պետք է սպասենք, և հետո մենք մեզ չմեղատրենք։ Համենայնդեպս այս մասին երևի կարժի քիչ ավելի մանրամասն անդրադառնալ։ Փոքր ընդմիջում գովասներ կվերադառնանք։ Շարունակենք հարկերի բարեկամներ և մեր վերջին այս երեկոյան ռոբեները մեզի միացած է արդեն Էլեն Ասադրյանը, արևմտյան Ամերիկայի հայ տադիկրասենյակի վարիչ տնօրենը, և մենք կխոսենք ապրիլի 24-ին հետո մեր վրա տրված նոր բարդավորություններու մասին։ Այդ մեծ հաղթանակը Էլեն իր հետ բերավ մեզի համար թերևս նոր ուղիներ։ Շատերուն պատկամ տվավ մեր մասին, իսկ այդ պատկամը դրվեցավ այդ օրը, այդ պատկամի շարունակությունը կամ այդ պատկամի հաստատումը ասեմ, թարցյալ կմնա մեր վրա, մենք ենք, որ այդ պատկամը պիտի անգամ եւս հաստատենք, փաստենք եւ ինչու՞ չէ, նաեւ բահբանենք, շարունակենք։ Եթե քայլարշավի մասն ենք շարունակելու, այդ կարծում եմ քայլարշավը ոչինչ չի նշանակի մեր համայնքի համար, եթե այս միջև այս տարվա վերջ մեր համայնքի գոնե 50,000 հոգի չարձանագրվի և չսկսի մասնակցել ընտրություններին, որովհետև երբ որ նայում ես քանակին, երբ որ նայում ես ինչ ընտրություններ կան, որ գալիս են 2016 թվականին, 2017 թվականին, դա ոչ թե միայն համայնքին, այլ ընտրվածներին ասում է, որ այո, ես մի օր դուրս եկա, որտեղ 100 ամյակն էր, բայց ամեն ինչին մասին մոռացա և ինձ ոչ մի բան չի հետաքրքրում դրանից հետո։ So, again, սա մի աշխատանք է, որ պետք է տարվի ոչ թե մենակ Լոս Անջելեսում, այլ ամբողջ Կալիֆորնիայում, և իհարկե նաև սկսեցինք մեր աշխատանքը Նևադայում և Յութայում, Քոլորադոյում, պետք է նորից հայոց ծրագրի ներդրենք, եթե մարդիկ արձանագրված չեն քվեարկելու, կարող են զանգարեն 818-806-86-83 հեռախոսահամարով, իհարկե, 818-806-86-83, կամ կարող են գնան hyvotes.org, hyevotes.org, և անլայն արձանագրվեն քվեարկելու, 18 տարեկան պետք է լինեն և Ամերիկայի քաղաքացի։ Եթե արձանագրված էին և արձանագրվելուց հետո տեղափոխվել են, նորից պետք է վեր արձանագրվեն, և
այս պահին ճիշտ ասեմ, կոչ ենք անում մեր համայնքին, որ մի պահ կար, որ մանավան Կալիֆոռնիայում primary elections-ը շատ հայեր արձանագրվեցին decline to state, որը նշանակում է ոչ մի կուսակցական անդամ չեն ուզում լինել։ Այդ ժամանակ էդի շատ լավ էր մեր համայնքի համար, որովհետև երբ որ primary election-ներ գալի, եթե կուսակցական չէր, կարող էր որևէ մի կուսակցական ընտրված անձնավորությունի տեխնացուի համար, քվեարկել։ Այդ օրենքը դուրս եկավ հիմա։ So եթե Democrat ես, կարող ես Republican-ի համար քվեարկես, Republican ես, it's open primaries in California now. So եթե decline to state-ն կոչ կանենք, որ անպայման վերարձանագրվեն եւ ընտրեն այն կուսակցությունը, ոչ թե միայն որ իրենց մոտիկ է, այլ նաև իրենց շրջանը դեմոկրատական է, թե ռիպաբլիկին է, որտեվ օրինակ եթե ապրում ես դեմոկրատական, շատ կարևոր է, խնդրեմ Էլեն, այո, եթե ապրում ես դեմոկրատական շրջանում, ճիշտ ասեմ, կապ չի ունենում, երբ որ դու ռիպաբլիկին ես, որտեվ որոշումները եւ ընտրված անձնավորությունները նահանգային եւ ֆեդերալ լեվելի լինում են դեմոկրատները։ Բայց օրինակ եթե ապրում եք Orange County-ում, որը ավելի շատ Republican-ն է, Democrat լինելը բան է։ So, նորից decline to state-ը արդեն այն պահն է, հենց մենք մեր աշխատանքի մեջ առաջ encourage ենք անում, որ decline to state-ն լինեն, որտեվ միշտ ուզում ենք ընտրենք այն մարդկանց, որոնք հայ համայնքի շահերին ավելի ուշադիր էին, բայց այս պահին այդ տարբերություն չի տալի, so կուզենք մարդիկ արձանագրվեն կամ վերարձանագրվեն որևէ մի կուսակցական հետ։ Եվ ես չեմ հասկացիր, որ միշտ էլ հայտադի եւ արևմտյան շրջանի Կրասենյակը եւ շրջաններու Կրասենյակները պատրաստ են աջակցելու եւ արձանագրվել է կամ վերարձանագրվել է այնքանալ դժվար բան չէ։ Իսկ քվեդալը չեմ գիտեր այլևս ինչպես բացատրեմ։ Ոչ ոք չի գրնարսել, եւ այս օրինակը հաջող տված ենք, ոչ ոք չի գրնարսել, որ ես այս տարի չեմ ուզեր tax վճարել։ Այո։ Բայց ինչու չեմ գիտեր ամենայն հանգստությամբ կսեն, որ ես այս տարի գուզեմ այդ իրավունքը ստալ ուրիշ մեկուն, թող փոխարենը, իմ փոխարենը ուրիշ մեկը որոշե, թե ես որու պիտի ուզեի։ You either vote by voting or you vote by not voting. Արցախում այս վերջի շաբաթվա մեջ ճիշտ տեղին օրինակն է, խնդրեմ։ Տեղի ունեցավ ընտրություններ եւ մեր միջազգային դիտորդներով սկսվեց։ Այո, մեր գրասենյակից էլ Նարեկ Գիցինյանը եւ Թերեզա Երեմյանը այցելեցին եւ մասնակցեցին as observers եւ իրենց report-ը որ հետ եկա, որ 70% ավել մարդ մասնակցել է ընտրություններին եւ այնքան մաքուր են եղել այդ ընտրությունները եւ այն ջանքով են մարդիկ մասնակցել, որ ցույց տան աշխարհին, որ իրենք դեմոկրատական երկիր են։ Ոնց կարող ենք Արցախում լինենք այդպես եւ գանք մի նահանգում, թե մի երկրում, երբ որ շահը միայն մեր համայնքի համար է, բաց թողենք եւ որոշենք, որ չմասնակցենք ընտրություններին։ Այս վերջին հարցումին պատասխանը Էլեն ցկենք մեր հարազատներուն, այո, ինչպես կրնանք մեր այդ իրավունքը բաց թողել։ Այս հարցումի մասին կամ ավելի շատ հարցումի պատասխանին մասին առանց երկար մտածելու պատասխանը կդեք եւ ըստ այնմ գործենք բոլորս։ Էլեն, շնորհակալություն։ Եվ փապակս այն է, որ մենք հաջորդին այստեղ նստենք անգամ միևս եւ խոսենք մեկ նոր նվաճումի մասին, փոքր թե մեծ, բայց նվաճումը կմնա նվաճում եւ այսպես հարգելի բարեկամներ, մեր այսօրվան զրույցները կհասնեն իրենց ավարտին, հարգա հրապարակը վերջացնենք մեր ծրագիրը, որովհետեւ ժամանակը կստիպե մեզի։ Չմոռնամ, շնորհակալություն նաեւ միշտ ձեր բոլորին եւ բարին ընձեզ։